չէի ասի, որ ես թեթև մարդ եմ։ Եթե ես չլինեմ այսպես բալանսավորված իբրև արվեստի մարդ, ես չեմ կարող ուրախություն եւ երջանկություն տալ իմ երեխաներին։ Միայն մայրանալուց հետո ես մի քիչ մեծացա, թե ուղեղով, թե հոգեպես, այն աղջնակը, որ իմ մեջ միշտ ապրում է, էլ ավելի իմաստացավ։ 100%-ով կարող եմ հայտարարել, որ իդեալական, հա, կատարյալ ընտանիքներ չկան, գոյություն չունեն։ Ես ինքնուրույն կին եմ։ Ես ամեն մի աստվածի չեմ կարող միանգամից համաձայնվել։ Եթե դա ինձ համար ընդունելի է, կհամաձայնվեմ, ոչ։ Ապացուցված է, որ կինը աստծուն շատ ավելի մոտ է, քան տղամարդը։ Ոչ, հարգելի տղամարդիկ, դուք ստում եք։ Միշտ ունեցել եմ պորտկումներ, ունենում եմ եւ վստահ եմ, որ դա կլինի ծմա։ Ես շատ տխուր մարդ եմ իրականում եւ երբեմն եղել են պահեր իմ կյանքում, որ ես ինձ ստիպել եմ ապրել։ Այ այն ժամանակ ես վախենում էի քննադատված լինելուց։ Ինձ լիովին իրավունք են վերապահում, ինչ որ մի ստորի տեղադրել կամ իմ համերգին հնչեցրել Հայկո երաժիշտի, երգչի ստեղծագործություններից մեկը։ Եթե Հայկոին տեսնելու հնարավորություն ունենայիր, ինչ կասեիր նրան։ Իդեալական կերպարը ձևավորվում է ճիշտ ընտրված դետալներով, որոնք արտացոլում են անթերի ոչն ու ճաշակը, անհատականությունը և արժեքները գնահատելու արվեստը։ Ցայր Տիգրան, ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Բարև ձեզ, Բաց TV-ի եթերում Չասված խոսքեր հաղորդաշարն է։ Իմ այսօրվա հյուրը մեր շատ սիրելի երգչուհի Հասմիկ Կարապետյանն է։ Բարի գալուստ, մեր սիրելի Հասիկո։ Շնորհակալ եմ, Սարիկ ջան, նախ շնորհակալ եմ հրավերի համար, ինձ վստահ ես արդեն, որ միշտ էլ հաճելի է քեզ հետ զրուցել։ Փոխադարձ իմ շատ սիրելի Հասմիկ, գրեթե ամեն տարի մենք այսպես նորովի հարցազրույցներ ենք ունենում եւ շատ դժվար է տարբերվող հարցազրույց ունենալ մեկը մյուսից հետո։ Այս անգամ քեզ հրավիրել եմ, որպեսզի հասկանանք, թե Հասմիկ Կարապետյան այսքան տարիների ընթացքում ինչ չասված խոսքեր ունի, եւ այսպես զրույցը ուզում եմ սկսենք առհասարակ ընտանիք, կենցաղ, բեմ այս եւ այս երեքի համատեղումը ինչպես է իրականացնում Հասմիկը։ Իրականում այդ երեք երևույթների համատեղումը բարդ է։ Բարդ է նաև այն իմաստով, որ ես չէի ասի, որ ես թեթև մարդ եմ։ Ինչու թեթև չեմ, քանի որ շատ ունեմ իմ մեջ մեծ պատասխանատվության զգացողություն կապված երեխաների հետ, այսինքն միգուցե այլ մայրեր ինչ-ինչ հարցերում շատ ավելի թեթև կնային, արվեստի կանայքի նկատին, ովքեր որ համադրում են, ավելի թեթև կնային, ավելի քիչ ժամանակ կտրամադրեին եւ այլն, մտածելով դե որ բոլոր երեխաներն էլ մեծանում են։ Ինձ մոտ մի քիչ բարդ է, որովհետև ես ինքս իմ մեջ անընդհատ այդ պայքարի մեջ եմ, էլ ավելի լավ մայր լինելու։ Ես հասկանում եմ, որ ես շատ-շատ հարցերում թերանում եմ, միգուցե անընդհատ այդ հարց ու պատասխանների մեջ եմ, բայց արի ուտես, որ վերջերս հասկացել եմ, սխալ է, որովհետև իմ երեխաներին պետք է առողջ մայր, հոգեպես առողջ մայր, իսկ Հասմիկը ես հոգեպես առողջ լինելու համար ժամանակ առ ժամանակ գոնե պետք է զբաղվեմ իմ սիրված աշխատանքով, այսինքն բեմ, երկարվեստ, ստեղծագործել։ Կարծես մեկը մյուսին լրացնում է։ Միանշանակ, եթե ես չլինեմ այսպես բալանսավորված իբրև արվեստի մարդ, ես չեմ կարող ուրախություն եւ երջանկություն տալ իմ երեխաներին։ Դա փորձել եմ, գիտեմ դա ինչ է։ Այդպես դժվար է համադրվում, ամփոփելով պատասխանս կասեմ, բայց ես այն թվականակով քիչ երևի թե արվեստի կանանցից է, ովքեր որ կարողանում են դա անել։ Ինչքանով որ հնարավոր է։ Ես հիշում եմ, որոշ ժամանակ առաջ, երբ դու ինքդ դեպրեսիվ վիճակում էր, դեռ չկային այս մենահամերգները, մոտ 5-6 տարի առաջ, միայն կենցաղով, երեխաներով եւ ամուսնովդ էիր զբաղված, այսպես որպես տանկին, ընտանիքով, եւ այդ միևնույն ժամանակահատվածում դու նշել էիր, որ դու այն արվեստի կանանցից ես, ով կարող է եւ չամուսնանալ, եւ առանց ընտանիքի էլ նա երջանիկ կլինի իր արվեստով, այսինքն արվեստը, բեմը այնքան ուժեղ է եւ հուշկու է քեզ համար, որ կլսնի քո կյանքը եւ կլրացնի նույնիսկ ընտանիքի երեխաների եւ ամուսնու դերը։
Այսօր ինչպես ես մտածում? Բնականաբար, երբ որ չունես այդ ամենը եւ այսպես ուղիղ հոգու կապով չես զգում այդ ամեն ինչի արժեքը եւ դերը քո կյանքում, իբրև կին, ես կարող եի այդպիսի պատասխան տալ, ինչու կարող եի, որովհետեւ ես կվկայի իմ շատ լավ ընկեր Արսեն Գրիգորյան, մի օր իր հարցազրույցներում ասեց, Հասմիկը մի քիչ այլ կերպ արե, Հասմիկը 90%-ով մշակույթի մարդ է եւ հետո նոր ընտանիքի։ Եվ այդ ժամանակ իրոք այդպես էր, այսինքն ես մեղավոր չեմ, որ ես այդ տողերն ասել եմ, ինչու, որովհետեւ նախ ես չունեի այդ ամեն ինչը այդ ժամանակ, չգիտեի դա ինչ է, շոշափելի իմաստով, բայց արվեստը 100%-ով ինձ երջանկացնում էր։ Ինչ որ նոր գույներ էր տալիս երանգներ իմ կյանքին, իմ տրամադրությունը շատ բարձր էր, որովհետև ես արարող եմ, ես սիրում եմ արարել, իսկ իմ ինչպես ասում են երեխաներն այն ժամանակ իմ ստեղծագործություններն էին, բայց երբ որ արդեն ունենում ես թե ընտանիք, թե երեխաներ, թե ամուսին, դու հասկանում ես, որ դա էլ շատ կարևոր մի պահ է յուրաքանչյուր կնոջ կյանքում, որովհետև ինչ ուզում ես եղիր, ով ուզում ես եղիր, մասնագիտությամբ կինը գալիս է այս աշխարհ, կարևորագույն կնոջ առաքելությունը դա մայրանալն է, մայրությունն է։ Եվ ես դրանում համոզվեցի, որովհետև միայն մայրանալուց հետո ես մի քիչ մեծացա, թե ուղեղով, թե հոգեպես, այն աղջնակը, որ իմ մեջ միշտ ապրում է, էլ ավելի իմաստացավ, այսպես ասեմ։ Եվ շատ ու շատ երևույթների այս կյանքում, որ ես չէի հասկանում, թերագնահատում էի, արժեքը չէի զգում եւ այլն, ես սկսեցի գնահատել ամեն մի պահը։ Մայրությունը իրոք աստվածային մի երևույթ է, որովհետեւ առաջին հերթին ես ամեն դեպքում, գոնե իմ դեպքում այդպես եղավ, ես շատ մեծացա, բարի լավ իմաստով, հասկանում եք, ես շնորհակալ եմ միևնույն է, որ ես ունեմ ընտանիք, բալիկներ, որտեղ իրենք ինչքան էլ որ ինձ տանջում են եւ զրկում են շատ ու շատ իմ սիրված բաներից, միևնույն ժամանակ տալիս են գույներ եւ զգացողություններ, որ արվեստը չի կարող տալ։ Բայց ժամանակին էլ դու ինքդ երազում էիր այսպիսի ընտանիք ունենալու մասին, որ ժամանակ չունենաս ինչ-ինչ երկարվեստի հետ կապված հարցեր հասցնել։ Այն ժամանակ էլ ուզում էիր ընտանիք, երեխաներ, կարծես մեկը մյուսին լրացնում է եւ քո նպատակները, ցանկությունները իրականանում են այսպես հերթով։ Մի քիչ թերի են իրականանում, որովհետեւ դեռ երեխաներս փոքր են, բայց որ էլ ավելի մեծանան, որովհետեւ ցավալին այն է, այս ամենի մեջ Սարիկ ջան, անկեղծ ասեմ, ես գիտեմ իմ պոտենցիալը եւ ես գիտեմ դեռ ինչեր կարող եմ անել իմ գործում, բայց ցավոք սրտի դեռ այդ շատ ժամանակը չունեմ։ Բայց վստահաբար սա զուտ ժամանակի խնդիր է եւ 2-3 կամ մի քանի տարի անց, երբ երեխաները մեծանան, մեր վար եւ անսովոր Հասմիկ Կարապետյանը կվերադառնա, ես վստահ եմ։ Հասված ձայնդ լսի, միայն թե ես կցանկանամ, որ թե մեր երկրում, թե աշխարում լինի խաղաղություն, որտեղ դա էլ է ներաստում։ Հորինված սիրո մասին ես միշտ երգել, ինձ շատ հետաքրքիր է, հորինված սերը իրական դառնում է։ Այո։ Իմ դեպքում դառնում է, որովհետեւ ես մի քիչ այլ մոլորակային եմ։ Իմ մեջ կա այսպիսի հատկություն, երբ որ ես մի բան շատ-շատ եմ ցանկանում, այնքան եմ սնում այդ միտքը ինքս իմ ուղեղում, սրտում, հոգում եւ եթե այն իրոք սրտանց եւ անկեղծ է, այդ ցանկությունս իրականանում է։ Այդ, չգիտեմ, ասում են այդ կապն է տիեզերքի հետ, ընդհանրապես այդպիսի կա, չէ՝ վարկած, որ դու ինչ շատ-շատ ես ուզում, դա կատարվում է։ Դա կատարվում է։ Ես ընդհանրապես ավետն եմ միշտ ասել, իմ անունն է սեր, չէ՞, այդպիսի երկ ունեմ։ Ինքը միշտ ինձ ասում էր, քո մեջ սերը չի մահանում, երբ սեր անունով երկչուհին։ Այո, ես այսպես ինձ շատ լավ զգացի, երբ որ ինքը դա ասաց, եւ յուրաքանչյուր դրսեւորմամբ, այդտեղ պարտադիր չէ անձնական սիրո մասին խոսելը, հա, ընկերների հանդեպ, հայրենիքի, շրջապատի, այո։ Ես կարծում եմ, որ այո, հորինված ինչ որ բաներ քո մտքում կարող են իրականանալ։ Կարող են։ Քո դեպքում նշեցիր, որ այդպես եղավ, որովհետև շատ անհավանական սիրո պատմություն էր ձեր ծանոթությունը, քո եւ Շանթի եւ այդ ամեն ինչը, այսպես ստատուսով, կարգավիճակով միասին ապրելը եւ մինչեւ այսօր։ Այո, մենք դա տեսնում ենք։ Իսկապես, երբ որ այսպես տրամաբանում ես, էմոցիաները մի կողմ ես դնում, չլինելու բանը եղավ։
այդպես ասեմ։ Հասմիկ, շուրջ 10 տարուց ավելի է, ինչ ամուսնացած ես, Շանթի հետ միասին երջանիկ ապրում եք, ինձ հետաքրքիր է որպես կին եւ որպես բեմիկին, հա, այս դեպքում ամուսնության սկզբնական շրջանում եւ հիմա ինչ տարբերություններ ես զգում, խոսում եմ զուտ ամուսնական զույգի եւ ընտանիքի ընտանեկան հարաբերությունների մասին։ Այդ իդեալական կարգավիճակը կա, այդ ընտանեկան իդեալական կարգավիճակը գործում է, թե այն ու ամենայնիվ ինչ որ ներքին խժդժություններ, անհամաձայնություններ։ Սարիկ ջան, ես հասկացա հարցը, ուրեմն 100% կարող եմ հայտարարել, որ իդեալական, հա, կատարյալ ընտանիքներ չկան, գոյություն չունեն։ Ոչ ինձ մոտ, ոչ մեկի մոտ, որովհետև երբ որ երկու անհատ սկսում են ապրել մեկ հարկի տակ, իրենց ձևավորված բնավորություններով, արդեն անցած ճանապարով, ինչ որ հաստատված կարծրատիպերով, այս կամ այն հարցի վերաբերյալ, անհնարին է, որ խոչընդոտներ չլինեն, անհնարին է, որ ինչ որպես հակասություններ չլինեն, նյարդային իրավիճակներ, որովհետև դու քո ձևով ես ուզում շարունակել ապրել, ինչպես որ սովոր էիր, դիմացին էդ իր ձևով։ Մեր դեպքում շատ ավելի այն սկզնական շրջանը բարդեր ինչը, որտեղ մենք ծնվել եւ մեծացել էինք, ես եւ Շանթը տարբեր երկրներում, տարբեր մշակութային, հա, մտնոլորտներում եւ ծայրահեղական ինչ որ նույնիսկ հարցերում հասնող տարբեր ծայրահեղական տարբերության հասնող։ Սակայն երբ որ մարդիկ ունեն արժեքներ, այսինքն իրենք կարևորում են ինչ որ բաներ իրենց հարաբերություններում, քիչ-քիչ, մի քիչ դու ես զիջում, մի քիչ ինքն է զիջում, եւ կապ չունի։ Գալիս եք այդ ոսկե միջին։ Այո, ոսկե միջինին ես գալի։ Հնարավոր է դու միևնույնն է համաձայն չես իր հետ, բայց այստեղ հանունն է շատ գործում, հանուն, ասենք, տան մտնոլորտի, խաղաղ մտնոլորտի, հետո երեխաների, որ հետո գալիս են երեխաները, դա էի ասում, ես կարծում եմ, որ շատ սխալ է, որ այդ ամեն ինչը երեխաները տեսնեն։ Իհարկե լինում են դեպքեր, դա անխուսափելի է, որտեղ մենք մեխանիզմ չենք, մենք մարդ ենք, երբեմն լինում են, բայց հնարավորինս պետք է այնպես անել, որ դա չզգացվի։ Իմ դեպքում մի քիչ դժվար է ինձ հետ ապրելը, յուրաքանչյուր տղամարդով ինձ հետ կապրել, ինչու՞, որովհետև ես ունեմ ձևավորված կարծիք, ես ունեմ աշխարհ ընկալում, ես ունեմ իմ մտածումը շատ ու շատ հարցերի, որոնց որ հասել եմ ոչ թե պատահական, այսպես օթից այդպես եմ մտածում, ոչ, իմ կյանքի փորձով, ես ինքնուրույն կին եմ, ես ամեն մի ասվածի չեմ կարող միանգամից համաձայնվել, եթե դա ինձ համար ընդունելի է, կհամաձայնվեմ, ոչ, եւ ամփոփելով հարցը կասեմ, որ միևնույն է, ինչքան էլ որ տղամարդիկ ասում են, մենք սիրում ենք ենթարկվող կանանց, մենք սիրում ենք, որ կինը յուրաքանչյուր հարցում, որտեղ ես ամուսինն եմ, ինձ հետ համաձայն է, իմ նիստուկացը ամուսնությունից հետո անմիջապես ընդունում է եւ ենթարկվում է, ոչ, հարգելի տղամարդիկ, դուք ստում եք։ Այդ կարգի կանայք ձեզ համար 1 տարի հետո դառնում են ուղակի ձանձրալի, ոչ այդքան հետաքրքիր, որովհետև երբ որ կա կայծ, երբ որ կինը ունի իր կարծիքը, ինչպես արդեն նշեցի, երբ որ կինը կարողանում է, ասենք, ինքնուրույն որոշումներ կայացնել եւ մի ամբողջ, այսպես կենցաղ կարողանում է իր ուսերին տանել առաջ, շատ ու շատ հարցեր լուծել, այդ կինն էլ չի ենթարկվի։ Մասնավորապես, եթե կինը մինչ ամուսնություն ունեցել է բավականին երկար տարիների, ուրեմն անկախ կյանք, ինքնուրույն կյանք, որտեղ որ միայն ինքն է որոշել։ Շատ հետաքրքիր բան ես ասում, հաս, բայց մի տեսակ այդ համակարգը, այդ կնոջ ենթարկվել եւ չենթարկվելու պահը, մի քիչ շատ դժվար է մեր հասարակության մեջ դրա ռեալիզացումը։ Ասեմ, որն է ճանապարհը։ Ասեք։ Կինը առհասարակ ինքը իրենով մի քիչ աստվածային էյակ է։ Ապացուցված է, որ կինը աստուն շատ ավելի մոտ է, քան տղամարդը, ինչ որ sense պայմանավորվածություններով, որտեվ կինն է մայրանում, կինն է ծնունդ տալիս եւ այդ տարապանքների միջով կինն է անցնում։ Ես կարծում եմ, որ այս ամեն ինչի լուծումը սա է, եթե կինը զգում է, որ իր կողքի տղամարդը իրեն հարգում է եւ ընդունում է իր անհատականությունը,
փայփայում է, հոգատար է եւ չի փորձում փոխել եւ դաստիարակել, այդ կինը առանց որևէ խնդրի ինքնըստինքյան սկսում է ենթարկվել այդ տղամարդուն։ Որ պահին կինը զգում է, որ հարգված է եւ ընդունված է որպես անհատ, մասնավորապես մեր ժամանակակից կանանց մասին եմ խոսում, այդ րոպեից իրենք փափուկ փիսիկներ են դառնում, ես ինքս այդպիսին եմ եւ ես գիտեմ դա ինչ է։ Այսինքն, երբ որ դու պարտադրում ես, դա շատ սխալ է։ Շատ բացասական է, այսինքն տղամարդը պետք է ստեղծի այն փափուկ հարթակը, այսպես որպեսզի կինը ինքնակամորեն։ Եվ այդպես է լինում, որովհետև մենք բնությունից ենթարկվող ենք։ Այսպիսի մի խոսք կա, մի քիչ կարողացինի քնչի, բայց ասում եմ, տղամարդկանց են դիմում, ասում են, եթե դու ուզում ես հրեշտակ քո տան մեջ ստեղծիր դրախտ հրեշտակի համար, որովհետև հրեշտակները ապրում են դրախտում։ Հասմիկ, գիտեմ, թե ինչքան էմոցիոնալ մարդ ես, շատ եւ հենց ստեղծագործող մարդկանց է բնորոշ դա, բայց այս տարիների ընթացքում հեշտ հասար ներքին հանդարտության, ներքին խաղաղության, թե դեռ ինչ որ պորտկումներ ունես ինքդ քեզ հետ։ Միշտ ունեցել եմ պորտկումներ, ունենում եմ եւ վստահ եմ, որ դա կլինի ծմա, ինչ վերջին շունչս, ինչու, որովհետեւ դե հիմա այդպեսին եմ ծնվել, Սարիկ ջան, դու ինքդ էլ հասցրել ես ինձ ճանաչել։ Իմ մեջ անընդհատ ինչ-որ պայքարներ կան, թվացյալ ուրախ, կենս ուրախ, չէ, այսպես բոլորը ինձ այդպես են ընկալում։ Այս դեպքում մինորային տխուր։ Ես շատ տխուր մարդ եմ իրականում, և երբեմն եղել են պահեր իմ կյանքում, որ ես ինձ ստիպել եմ ապրել, ստիպել եմ ուղակի։ Գիտես, էմոցիոնալ մարդիկ անընդհատ փոփոխվում են, այսինքն վատ իմաստով, չէ, մեր աշխարը, մեր հոգու աշխարը անընդհատ փոփոխվում է, մեզ պետք են վերուվարներ, մեզ պետք են ինչ-որ այսպես ճանապարհներ, որ մենք գնանք, հաղթահարենք, մեր երազանքը իրականացնենք, մեր նպատակը իրականացնենք, շատ այսպես հեշտ հուզվող, հա, շատ խոցելի, դա էլ ասեմ, իմ կյանքի ընթացքում ես անընդհատ փորձել եմ ինձ ուժեղացնել, ինքս ինձ վրա աշխատելով, ընկել եմ, ասեմ, ոչինչ, դու պետք է բարձրանաս նորից, եւ այլն, եւ այլն, բայց եթե ասեմ, որ այդ ամեն ինչը կփոխվի, չի փոխվի, ես հավերժ երազոտ մարդ եմ, ես անընդհատ երազում եմ, կարծում եմ, որ դա չի փոխվի, բայց մայրությունն ինձ տվեց այս էմոցիոնալ աշխարհի հետ ինչ-որ պինդ, մի հենարան, ինքս ինձ համար ես դա արեցի, որպեսզի ես չընկճվեմ այդքան շուտ եւ չընկնեմ։ Նշեցինք, որ տխուր մարդ ես, դա պայմանավորված է ինչ-որ մեկով կամ ինչ-որ մի դեպքով, թե հենց մանկուց ես շատ թախծոտ եղել։ Դե ես այն աղջնակն էի, որ 16 տարեկանում, երբ ձայնագրեցի արձագանք ստուդիայում իմ առաջին երգը հեղինակային, գիտեք ինչ էր կոչվում, շատերը միգուցե այս մասին չգիտեն, չգիտեմ։ Երկի վերնագիրը։ Երկի վերնագիրը չգիտեմ էր, եւ ինչի մասին էր երգը, անպատասխան սիրո։ Այսինքն ես սիրում եի, ինձ չեն սիրում, շատ սխալ ծրագիր, հիմա ես դա հասկանում եմ, շատ սխալ կոդ, բայց այսպես թախծոտ 16 տարեկան աղջնակին ոչ բնորոշ էլի թախից այդ տխրությունը։ Այդ երգը ինչ-որ մեկին նվիրված էր, թե ուղղակի։ Ոչ մեկին նվիրված չէր այդ երգը։ Ուղղակի ես հիմա այսպես որ հետ հայացք եմ գցում, զարմանում եմ, որ ես ինչի այդ 16 տարեկանում այդքան տխուր։ Ինչ-որ բաներ չէին եղել, որ ես դառնայի այդ չափ տխուր։ Հետո սկսվեցին այդ տխուր բաներն իմ կյանքում 18 տարեկանից 19, բայց ոչինչ պատահական չէ, եթե ես անպատասխան սիրո մասին չերկեի արձագանք ստուդիայում 16 տարեկանում, ինձ չեր նկատի երրորդ ալիք հաղորդաշարը, որը շատ պատահական այդ օրը եկել էր արձագանք ստուդիա, եւ Արտավազդը Եղոյան էսպես նայեց, ասեց, ով է ես աղջիկը, ես էլ սենց այնոր շատ աղջիկ թուշիկներով մի քիչ կարմրած, որտեվ նարին շատ է յուտում եւ ալերգիա ունեի ցիտրուսից, էսպես ինչ որ իմունքերը սենց շատ էլի, այնոր նոր, չգիտեմ, նոր դուրս է եկել աշխար իր անկեղծ պորտկումով, իր երգով, ասեց, «Էս ի՞նչ է երգում, եղես», ասեց, «Դե, իրա երգն է երգում, բայց ինչի՞ ասենց տխուր էս երգը, քանի տարեկան», ասեց, «16,
Մենք իրան նկարում ենք։ Տեսեք, ոչ պատահական, այո, ճակատագրական հանդիպում, եւ դրանից հետո արդեն հենց երրորդ ալիքով ինձ հերարցակեցին, ես ճանաչվեցի ինչ-որ չափով։ Ահա, ինչի չեն ծնվում այն հիթային մեղեդիները, որոնք որ կային 2000-ականների սկզբին, 90-ականների վերջին, ու հենց վերցնենք քո դեպքը, հա, քո ամեն մի ստեղծագործություն հիթ էր։ Անձրև ես գնում եմ սիրելիս այս բեմում, հասկանալի է, ժամանակներն էին ուրիշ, շատ ավելի փակ էր, ես ինտերնետը չկար, բայց ամեն դեպքում երկրն էլ միանգամից տարածվում էր։ Եթե մենք ես սիրվում էր, այո, մեծ բումային ինչ որ շրջան էր։ Այո, այո, այդպես էր։ Ներկայումս ի՞նչն է խանգարում, ինչ որ մեխանիզմներն են տարբեր, թե ժամանակներն են կրկին փոխվել։ Ես շատ եմ մտածում այդ թեմայի շուրջ, իսկապես ամեն անգամ, երբ նստում եմ դաշնամուրի առջև, երբ այդ հնարավորությունը ձեռնվում է ինձ, եւ փորձում եմ ինչ-որ մեղեդի հորինել, այ այդ կարգի, հա, այդպես հոգուն կպչող միանգամից չի ստացվում։ Մի բառով երևի թե բնութագրեմ, մտնոլորտ։ Այն ժամանակ մտնոլորտն ուրիշ էր։ Այ ոնց որ այդ օթի մեջ իմաստ լցրած լինեին։ Իմաստավորված էր ամեն ինչ։ Կյանքի քո ընթացքը, ինչից հետո ինչ պիտի լիներ, ոնց որ մարդիկ ապրում էին հաջողակ մտնոլորտում, հաջողության մտնոլորտն էր տիրում այն ժամանակ, ատմոսֆերը։ Այսինքն ես որ շնչում էի այն ժամանակ, ես զգում էի, որ օթի մեջ արվեստ կա, որ դա պետք է մարդկանց, եւ դա մեզ տալիս էր որոշակի այսպես թրիչք, դրամադրվածություն, միգուցե որ մենք այտենց էլ ստեղծագործեինք։ Այսօր մտնոլորտը խայտառակ է։ Ինձ համար ես շատ զգալի մարդ եմ, ես ունեմ շատ բաց էներգետիկ դաշտ, դա ինձ նույնիսկ ասել են մասնագետներ։ Եվ խնդրել են, որ ես փակեմ մի քիչ իմ դաշտը, որովհետև սևը շատ հեշտ մտնում, ներխուժում է լուսավոր դաշտեր։ Ես հիմա մի տեսակ, գիտեք ինչ եմ զգում մտնոլորտում, անտարբերություն։ Յուրաքանչյուր ոլորտում, միայն երկարվեստում չէ, մի տեսակ մարդիկ, ինչի ենք մենք այսպես դարձել, որտեվ մտնոլորտը փոխվել է։ Մի քանի այս իրադարձություններից հետո միգուցե մեր երկրում, դրանից առաջ հիվանդություն եւ այլն, եւ այլն, այս ամեն ինչը գումարվել է, եւ երբ որ դու նայում ես մարդկանց աչքերի մեջ, դու հասկանում ես, որ այդ հիթերը իրանց հիմա վաղուց արդեն էլ պետք չեն, եւ դու էլ դրանից բխող, հա, պատճառը հետևանքային, մի տեսակ էլ չես էլ ուզում այդպես ստեղծագործել։ Այդ ուժերը մեռնում են քո մեջ, հասկանում ես, Սարիկ ջան, ցավալի փաստ, բայց ես որոշել եմ ինձ թափ տալ, այսպես տխուր նոտայով։ Եկեք, ակտիվացել ես, ամենամեծն ես անում։ Ես շատ շնորհակալ եմ Աշոտին Ոսկանյան, ուրեմն դրամեր, թմկահար, այո, որովհետև իմ լավ ընկերներից է Աշոտը, ուրեմն եթե ինքը չլիներ եւ այդ մեր ճակատագրական հանդիպումը չլիներ մեր Հայաստանի ակումբներից, Երևանի ակումբներից մեկում, հենց ինքն էլ առաջարկեց, որ հաս մի քերիք է, դու պետք է արդեն նվագախումբ ունենաս, ինձ օգնեց, բոլոր երաժիշտներին հավաքեց եւ ունենք այսօր այն, ինչ ունենք։ Ես շատ շնորհակալ եմ իմ բոլոր բենդի տղաներին, որոնք իմ կողքին կանգնեցին, եւ մենք, գիտեք, մի հատ բառ կա, ես այդ բառը չեմ սիրում, բայց կոնկրետ այդ պահին դա ինձ համար վերածնունդ էր։ Վերածնունդ էր իմ չափով եւ ինձ համար։ Շատ լավ, քո թույլտվությամբ ուզում եմ խոսել մի թեմայի շուրջ։ Իհարկե նախապես ներողություն եմ խնդրում, բայց դա ինձ շատ էր հետաքրքրում եւ վստահ եմ շատ մեր հայրենակիցների էլ կա հետաքրքրի։ Վերջի շրջանում թե քո մենահամերգների բեմերից, թե ինչու ոչ, նաեւ դու քո Instagram-յան story բաժնում, Facebook-յան եւ սոցարտակի քո տիրույթում ժամանակ առ ժամանակ կիսվում ես Հայկոյի երգերով, Հայկոյի մեղեդիներով, այսինքն վիդեոները տեղադրում ես նրա երկերին օգտագործելով իր երկերը, երկացանկը։ Սա մի փաստ է, որը որ անձամբ ես եւ շատերը չենք նկատել նրա կենթանության օրոք, ոնց որ դա ավելի շատ դու անում ես, երբ որ նա այլևս մեզ հետ չէ ֆիզիկապես։ Ինչ ես կարծում այս թեմայի շուրջ, ինչ ես մտածում, որ մարդիկ խոսենք, քննարկեն։ Գիտեք, մի բան ասեմ, բոլորը ներեգություն են ինձանից խնդրում ցանկացած հաղորդման ժամանակ, երբ որ պետք է շոշափեն այս թեման, բայց եկեք, որ ասեմ, վերջակետ դնենք այս թեմային, ես ուղղակի մի բան ասեմ։ Ուրեմն յուրաքանչյուր մարդ իր կյանքի ընթացքում զարգանում է,
եւ բաց է թողում ինչ որ բաներ, հա, կուտակումներ բացասական, վիրավորանք, ինչ որ կուտակում, ինչ որ, չգիտեմ, սխալ բաներ, որ իր հոգում ապրում են, բաց է թողում եւ ինչ է կատարում։ Այդ ժամանակ դու ներում ես, այդ ժամանակ դու քեզ ինքդ քեզ բարձացնում ես վեր, այդ ինձ համար շատ այսպես աշխարհիկ բաներից, հա, ավելի վեր ես բարձացնում, հոգիդ լույսով ես լցնում, եւ ոչ մի վիրավորանք քո սրտում կամ հոգում չես տողնում։ Շատ տարնակ է, որ շատերը զարմացել են, որ ես մեր Հայկոյի երկերի ներքո ինչ որ ստորի կա, մեկ կամ երկու անգամ է դա եղել, իմ սիրված երկերը։ Մենահամերգի ժամանակ Վիգենը Հովսեփյան երկեց նրա երկերից։ Այո, դա էլ չէր պետք շատերի աչքերից։ Այո, ես մեծ սիրով եմ դա արել, որովհետև կարծում եմ շատ շատերը գիտեն արդեն, որտեղ հարցազրույցնելու բարձրաձայնել եմ։ Ես եղել եմ առաջին մարդկանցից եւ մեկը, եթե ոչ առաջինը, ով ունկնդրել է նրա երկերը, ստեղծագործությունները, դեռ Սևագիր։ Այսինքն, ու եղել եմ առաջիններից, ով շատ նրան ոգևորել է, որ նա բարձրանա բեմ։ Այսինքն, ես շատ եմ աշխատել այդ ուղությամբ եւ իր երկարվեստն է եղել այն ամենա, այսպես մեծ, հա, գլոբալ պատճառը, որ ես նայել եմ իր կողմ որպես մարդ, երկարվեստով։ Այսինքն, տեսեք ինչ մեծ ազդեցություն է ինձ վրա թողել, ազդեցություն են թողել նրա ստեղծագործությունները։ Այսինքն, նրան որպես երաժիշտ եք տեսել առաջնային։ Այո, ես տես, չէ, նա դեռ ճանաչված չէր այն ժամանակ, բայց երաժշտական ճաշակը քեզ համար հայտնի էր։ Արդեն ես երբ որ լսեցի իր հեղինակային երգերը, ինձ համար արդեն պարզ էր։ Ուզում եմ ասել, ինձ լիովին իրավունք են վերապահում ինչ որ մի ստորի տեղադրել կամ իմ համերգին հնչեցրել Հայկո երաժիշտի երգչի ստեղծագործություններից մեկը, որովհետև ժամանակին ինչու չեմ արել, էլի շատ սիրել եմ, միշտ բարձրաձայնել եմ, որ ես իր երգերը շատ սիրում եմ, նույնիսկ մեր տանը հնչել են իր երգերից։ Մինչ օրս իմ մայրը կարող է ինչ որ YouTube-ով տեսահոլովակներ Հայկոյից լսի, ունկնդրի, այսինքն դա շատ նորմալ է։ Ինչի չեմ արել, այ ասեցիր, կենթանության օրոք եւ հիմա, որովհետեւ այն ժամանակ փոքր էի, ուղեղով փոքր էի, եւ ինձ թվում էր դրա համար համարձակություն է պետք։ Ես վախենում էի, այ այն ժամանակ ես վախենում էի քննադատված լինելուց, հասկանում ես, Սարիկ ջան։ Իսկ հիմա ես չեմ վախենում, որովհետեւ ես ոչ մի նույնիսկ նշույլ անգամ չունեմ բացասական ինչ որ զգացողության։ Հասկան, որ չասված խոսքերում ենք, եւ այս վերջին հարցը, հա, այս թեմայի հետ կապված, եթե Հայկոյին տեսնելու հնարավորություն ունենայիր, ինչ կասեիր նրան։ Հա, չգիտեմ այս պահին ինչ կասեի։ Երևի թե կասեի շնորհակալ եմ։ Կասեի, ես քեզ իրոք անկեղծ ներել եմ, և շատ շնորհակալ եմ քեզ, որովհետև եթե չլինեիր դու, ես իմ կյանքի ճանապարհը միայնակ չէի անցնի, և չէի լինի այն, ինչ այսօր կամ։ Ես մի անգամ էլ եմ ասել, այո, շնորհակալ եմ, ասել եմ, կասեի շնորհակալ եմ։ Շատ լավ, հասմիկ, շրջանցենք այս թեման, և ինձ հետաքրքիր է, առաջիկա ինչ նոր ծրագրեր ունես, մենահամերգներ, քեզ սովոր վառ տեսահոլովակներ եւ երկեր, երբ ենք ականատես լինելու այդ ամենին։ Վայ, այնքան վատ եմ զգում ես, թե իմ հանդիսատեսի արչեվ, թե քո Սարիկ ջան, թե այն մարդկանց, ովքեր ինձանից սպասում են այդ ամենը, բայց ինչպես արդեն նշեցի, քանի որ մտնոլորտն այս պահին այդքան էլ չի տրամադրում ձեր ցանկությունն իրականացնելու, այդ չափ ակտիվ լինելու, վատ եմ զգում, բայց ես երբեք չեմ հանձնվել իմ կյանքում եւ չեմ էլ պատրաստվում հանձնվելու։ Այս պահին մի քիչ դադար եմ տվել մենահամերգների իմաստով, ինչու, որովհետեւ աշխատում եմ նոր երգերի վրա։ Թե ինչքանով այդ նոր երգերը կգրավեն իմ հանդիսատեսին եւ ինչ աստեցություն կթողեն, դա արդեն ընթացքում կերևա։ Եվ հիմա ես ավելի, այսպես, գիտեք, ինչ եմ իրականացնում, հայկական երգարվեստում իմ սիրված երգերը քավեր տարբերակով ներկայացնեմ, քավեր տարբերակով, որտեղ զգացել եմ, որ մարդիկ դա ինձանից սպասում են եւ սիրել են։
Մի երկու անգամ փորձ ունեցել եմ, Էմի սիրելով հեռանում եմ, Իվետա Մուկուչյանի սիրահարվել եմ, այդ երգերը ինձ շատ հոգեհարազատ են, ի սկզբանե, հենց ես լսել եմ առաջին վարկյանից, և փորձում եմ այդպես cover տարբերակներով, շուտով արդեն կհանձնեմ սոցկայքեր, որտեվ հիմա այդպես են կանում, հեղինակային երգեր, նոր երգեր են, պետք որտեվ համերգները բնականաբար կշարունակվեն, պարզապես պետք է ծրագրի թարմացում, միանշանակ։ Իսկ մոտավոր երբ ենք կանադես լինելու, որ ամսին… Ամառվա ընթացքում, ես դեռ չեմ կարող ասել, որ ամսին և որ օրը, որտեվ դեռ աշխատում եմ երգերի վրա, քավերների վրա, բայց միանշանակ կլինեն։ Դե մենք էլ անհամբեր սպասում ենք, սիրելի Հասմիկ, և քո թույլտվությամբ անցնենք իմ վերջին 6 բլից հարցերին։ Շատ լավ, սիրով։ Ցայր Տիգրան, ազնվական վայելքը ձեր ձեռքում։ Որը կլինի այն միակ խորհուրդը, որ ինքդ քեզ կտաս։ Քեզ գնահատիր։ Բնության որ երևույթին ես նման ես նում, քեզ և ինչու։ Ասեմ, երևիթ է են, որ արևային անձրև է, այդ ես եմ ինձ թվում է, որ միև նույն է ինձ լույսի մեջ եմ պահում, բայց նաև արտասվում եմ, երբ եմ ընել փոթորիկ կայծակով։ Այսինքն քո ուրախ մարդ տեսակը և ներքուստ տխուր մարդը միշտ իրար հետ են, ասոցացնում ենք արևային անձրևի հետ։ Այո, արևային անձրև։ Պատմական որ հերոսի փոխարեն ցանկանայիր լինել և ինչու։ Մենակ չասես ժանադար, որտեղ շատ ենք լսել։ Չէ, ժանադար կա այդ պատանեկության տարիներին էր, չգիտես ինչու։ Չգիտեմ, Կլեոպատրա, Նեֆերտիտի, չէ։ Այս պահին չունեմ, գիտես, այդպիսի հերոս։ Կարող ես ինքդ քո հերոսը համարվել, շատ իմ հյուրեր հենց այդպես էլ արտահայտում են իրենց տեսակետը։ Որ ես եմ իմ հերոսը։ Հենց դու Հասմիկ Կարապետյան հերոսն ես։ Ես իմ հերոսուհին եմ, որովհետև չբարձրաձայնելով շատ ու շատ բաներ, ես կարծում եմ, որ ես բավականին ուժեղ և դիմացկուն տեսակ եմ կնոջ։ Առանց ում կամ ինչի չես պատկերացնի քո կյանքը։ Առանց ինչի երկարվեստի, առանց ում բալիկներիս։ Եթե քո կյանքը վերածենք գրքի, այն ինչպիսի վերնագիր կունենա։ Շատ հետաքրքիր հարցեր, իմ կյանքը գիրք, ես դեռ իմ կյանքի գրքին անվանում չեմ տվել, բայց եթե այսպես շատ չմտածեմ ու այս պահին փորձեմ պատասխան տալ, հավերժ երազողը։ Եվ վերջում, Հասմիկ Կարապետյանը ունի չասված խոսքեր։ Շատ իհարկե, որ մեկս չունենք չասված խոսքեր։ Չնայած իմ դեպքում այնքան բաներ եմ ես ասում, համեմատ շատ ու շատ հանրային մարդկանց, կարծում եմ իմ չասված շատ խոսքեր են դարձել հետո ժամանակի ընթացքում ասված, որովհետև մի տեսակ ինձ մոտ ստացվում է այդ անմիջական վիճակը, շփումը հանդիսատեսի հետ։ Ինքդ քեզ ուներ չասված խոսքեր, երբ չես եկել այն պահին, երբ ինքդ քեզ խոստովանես դա, կամ միգուցե վախենում ես այդ տարածքներ խուժես։ Վախենում եմ դեռ։ Ես ինքս ինձ չասված խոսքեր դեռ վախենում եմ ասել, եկեք երբ չեմ վախենա և կկողմնորոշվեմ, կգամ ձեզ հյուր։ Սիրով, վստահ եմ ես այդ ժամանակ դեռ կվախեմ ինչ-որ հաղորդաշը։ Որտև ես շատ ախոսեմ, իրականում ես շատ ասում եմ, քան չեմ ասում։ Շատ ուրախ է իմ շատ սիրելի Հասմիկ, որ այսօր եկար ինձ հյուր, շնորհակալ եմ, քո ներկայությամբ զարդարեցիր չասված խոսքերը, քեզ ցանկանում եմ լավագույնը։ Անչափ շնորհակալ եմ, Սարիկ ջան։ Հիշեցնենք, որ այսօր չասված խոսքերի հյուրն էր երգչուհի Հասմիկ Կարապետյանը։ Շնորհակալություն, մինչ հանդիպում։